Իսկ գիտեի՞ք, որ ֆրանսերենում կան բառեր, որոնք կարող են ունենալ միաժամանակ իգական և արական սեռ, սակայն իմաստը փոխվում է յուրաքանչյուր սեռում։ Օրինակ, la tour և le tour կամ la voile և le voile։ Տեսնենք առաջին տարբերակը՝ le tour։ Արական սեռով այս բառը նշանակում է ինչ-որ գործողություն կատարել, պտույտ կատարել կամ շրջագայություն կատարել։ Օրինակ, je vais faire un tour dans le parc։ Ես այգում պտույտ կկատարեմ, մի պտույտ կկատարեմ։ Իսկ արդեն նույն բառը իգական սեռում, այսինքն եթե օգտագործում ենք որպես la tour, նշանակում է աշտարակ։ Օրինակ, la tour Eiffel est célèbre, այսինքն Էյֆելյան աշտարակը շատ հայտնի է։ Կամ le château a une grande tour, այսինքն ամրոցը ունի մեծ աշտարակ։ Եթե ևս այսպիսի այլ բառեր գիտեք, որոնք կարող են լինել իգական և արական սեռի, ապա կարող եք նշել մեկնաբանություններում։